Հայաստանն ու Ադրբեջանը երեք համաձայնեցրել եւ ստորագրել են Բաղանից Բաղանի սայրում ոսկեպար Աշաղը ասկի պարակ, Իրանց Խերեմլի, Բերքաբեր Կզլհաջիլի գյուղերի սահմանային հատվածների նկարագրություն արձանագրությունները։ Այսօր կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը Հայաստանի եւ Ադրբեջանի 1976 թվականների քարտեզով համաձայնեցրած սահմանազատման արձանագրությունը մեծ հաջողություն համարեց։ Վարչապետի խոսքով Հայաստանի Հանրապետությունը անկախությունից ի վեր առաջին անգամ ունի պաշտոնապես դելիմիտացված սահման։ Դուք գիտեք, որ մեզ համար սկզբունքային էր, որ սահմանազատման գործընթացում Հայաստանի, Ադրբեջան եւ Ադրբեջանի միջև ոչ թե նոր սահման ստեղծելու, այլ նախկինում Ալմատայի հռչակագրով հաստատված սահմանները վերարտադրելու գործընթաց։ Այսինքն մենք ասում ենք, որ սահմանազատման ընթացքում մենք ոչ թե պետք է սահման ստեղծենք, այլ պետք է վերարտադրենք այն սահմանները, որոնք գոյություն են ունեցել խորհրդային միության փլուզման պահին եւ ունեն դե յուրե իրավական նշանակություն։ Ըստ Փաշինյանի, եթե Հայաստանը գնար այն տրամաբանության, որ պետք է նոր սահմանագիծ ստեղծվի, դա կնշանակեր, որ ստեղծվում է էսկալացիայի եւ ռազմական բախումների հարատև աղբյուր։ Սահմանազատման արդյունքում որ տարածքում են մնում ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցին եւ ոսկեպար Բաղանիս հին ճանապարհը։ Փաշինյանն ասում է, Բաղանիս ոսկեպար գյուղերի հատվածներում հնարավոր էին խնդիրներ, բայց պարզվեց չկան։ Հիմա սահմանազատման արդյունքում այդ ճանապարհը ոչ միայն ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության արդեն իսկ դե յուրե հաստատված, վերահաստատված ինքնիշխան տարածքում է, այլև ըստ էության նոր հանգամանքների բերումով այդ ճանապարհը երթևեկության համար այլևս անվտանգ է։ Եկեղեցու հատվածում մենք որևէ խնդիր չունեցանք, որովհետև նախ ոչ միայն բուն եկեղեցու առումով, այլև նաև սահմանային գծի եկեղեցուց հեռավորության առումով, որովհետև եթե չեմ սխալվում, ամեն դեպս ինձ ասել են, որ բավականին մեծ տարածություն կա եկեղեցու և սահմանային գծի հատվածում։ Չի բացառում, խնդիրներ կարող են լինել Կիրանցի հատվածում, որտեղ խնդիրներ կլինեն, կառավարությունը կլուծի, հավաստիացնում է Փաշինյանը։ Մինչ վարչապետը նիստում սահմանազատման արձանագրությունը գնահատում էր որպես ձեռքբերում, կառավարության շենքի դիմաց Տավուշը հանուն հայրենիքի շարժումը հերթական բողոքի ակցիաներ իրականացնում։ Տավուշի թեմի առաջնորդի նախաձեռնած ակցիային մասնակցող ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորները պնդում են, նման ձևով սահմանազատումն ապօրինի է և հանցագործություն է տեղի ունենում։ Իշխանությունը ի սկզբանե գնացել է մանիպուլացիաները, ի սկզբանե որոշակի տարածներ փորձել է հասարակության մեջ կեղծ տեղեկություններ շրջանառել, որ դրանք Ադրբեջանի վերահսկողության տակ են ասնում, հետո հերոսաբար հաղթահարել են եւ արձանագրում են, որ չէ, մեր ջանքերի գնով դա մնաց մեր։ Ի սկզբանե այդ տարածները ճնշել է Մուստաֆայը։ Այո, այսինքն ի սկզբանե այդ տարածները չեն կարող, ամենավատ կարտեզնովը չեն կարող անցնել ադրբեջանական վերահսկողության տակ։ Եկեղեցու հատվածը կամ այդ ճանապարհի հատվածը, հա, ճանապարհը կարող է գտնվել իրացից որոշակի հեռավորության վրա։ Երեք, երբ արտաքին գործերի նախարարությունը հաղորդեց արձանագրության ստորագրման մասին, շատ չանցած վարչապետի աշխատակազմը մանրամասներ հրապարակեց, որպես լավ լուր ներկայացնելով այն, որ մոտ 25 հեկտար գյուղատնտեսության նշանակության հողեր, որոնք վերջին 33 տարում անհասանելի են Կիրյանցի համար, կվերադարձվեն գյուղին։ Գյուղը երկու մասի է բաժանում, ի՞նչ 25 հեկտար տարածք։ Ինչ բան։ Գյուղը կիսում է երկու մասի, նայեք, այնա, այս քարտեզնան, տեսեք, ուրախալի նայեք։ Ես գյուղի տարածքն է, տեսնում եք գյուղի տարածքը ոնց է կիսվում։ Նայեք, նայեք, գյուղի տարածքը այս հենց կիսվում, այս կարմիրով որ կա, կիսվող գյուղի տարածքն է։ Վարչապետի աշխատակազմից նաև չեն հերքել, որ ճանապարհի տեղափոխման խնդիրներ առաջանալու է, որը հնարավոր է իրականացնել 2-3 ամսում։ Կհիմնանորոգվի նաև H26 ավտոճանապարհից դեպի Աճարկուտ, ապա Կիրյանց տանող ճանապարհը։ 8-ին նորից էլ Հայաստանի և Ադրբեջանի հատվածում կտեղակայվեն հայ և ադրբեջանցի սահմանապահները։ Ինչ վերաբերում է գույքային հարցերին, Փաշինյանի աշխատակազմից պնդում են, դրանց ծավալը մեծ չի լինի, և կառավարությունը բոլոր նման դեպքերում կփոխատուցի քաղաքացիների կրած վնասները։ Որոշ կիրյանցիներ, սակայն, դժգոհ են սահմանազատման արդյունքներից։ 9 շամբողոքի մի խումբ բնակիչներ կրկին փակել են Կիրյանց ոսկեպար ճանապարհը։